Խաղաղության մասին խոսելով, մենք չենք մոռանում նաև անվտանգության մասին։ Մենք չենք մոռանում բանակի բարեփոխումների մասին, որովհետև ես համոզված եմ, դուք էլ եք համոզված, որ պաշտպանունակ ուժեղ բանակ չունենալը գայթակղություն է ագրեսիայի համար, որովհետև մենք եթե ուժեղ բանակ չունենանք, դա կարա գայթակղիչ լինի, որ մեկը իրանք ի վիճակի չեն դիմադրության եւ հետեւաբար պետքա ագրեսիայի ենթարկել։ Բայց այսօր ես ուզում եմ, որ դուք մայիսի 28-ին ժամանակ գտնեք, գաք Հանրապետության հրապարակ, որովհետև մենք ձեզ նոր բանակ ունենք ցույց տալու, մենք ձեզ ցույց տալու նոր բանակ ունենք, նոր սպառազինություն, նոր ռազմական տեխնիկա։